հնարավորությունները շնորհակալություն գեղեցիկ բարի համար։ Հիմա ուշադրություն բոլորին։ Հարգելի հյուրեր, սիրելի բարեկամներ ու ներկաներ, այս գեղեցիկ պարային բեմադրությունը մշակել է մեր նորահարսիկի ընկերուհին։ Եվ ի շնորհակալություն մեր նորահարսիկը իր ընկերուհուն ունի շնորհակալություն նվեր հանձնելու, խնդրեմ հարսիկ ջան։ Շնորհակալություն ծափահարություններով, շնորհակալություն ենք հայտնում այսպիսի գեղեցիկ պար բեմադրելու մեր նորահարսիկի համար։ Ահա, մեր նորահարսիկը տալիս է փոխանցումը ներդրումը։ Շնորհակալություն։